Հայաստանի Հանրապետության մեծագույն վարչապետ, Հայաստանի Հանրապետության մեծագույն նախագահ, ազգային ժողովի մեծագույն նախագահ, երաշնորսված հայր, ձեր երազանցություն դեսպաններ, Երևանի ավականու հարգելի անդամներ, հարգելի հյուրեր, սիրելի երևանցիներ. Անասելի մեծ է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի քաղաքապետի պաշտոնը ստանձնելու պատասխանատվությունը. Ամենօրյա աշխատանքով պետք է հոգալ 1 միլիոնից ավելի բնակչություն ունեցող քաղաքի մասին, որի խնդիրները բազմազան են, որոշ դեպքերում հրատապ և անհետաձգելի, երբեմն նաև երկարաժամկետ լուծում պահանջում։ Ընդունելով այս լանջաշխտար, ընդունում եմ մայրաքաղաքի նախկին և ներկա դժվարություններն ու մարտահրավերները, դիտակցելով այն ոչ որպես դեր, այլ պատվի և պատասխանատվության, աշխատանքի ու առաքելության մանդակ։ Շնորհակալ եմ նաև ինձ վստահելու համար։ Ի պատասխան վստահեցնում եմ, անելու եմ հնարավորն ու անհնարինը, որ Երևանը լինի մարդկանց համար հարմարավետ քաղաք, որ երևանցին իր խնդիրներով ու ցանկություններով կիսվի մեզ հետ, համուզված լինելով, որ բարձրաձայնված խնդիրները կլուծվեն, հիմքում դնելով Հանրային Շահ որպես սկզբ։ Հանրային Շահի ներկայությունն է ստեղծելու Երևանի զարգացման համար այն ներդաշնակ միջավայրը, որտեղ մեր քաղաքը պահպանելով իր յուրահատկություններն ու դիմագիծը կնորացվի, կբարեկարգվի և էլ ավելի կգեղեցկանա։ Բարեփոխումների մեր ծրագիրը նախատեսում է Երևան քաղաքի համաչափ զարգացում, որով հավասար հնարավորություններ կստեղծվեն բոլոր վարչական շրջանների բնակիչների համար և վերջիններս մարդկային կապիտալի զարգացման ենթակառուցվածքների հետաքրքիր ժամանց ունենալու և ծառայություններից պատշաճ օգտվելու հնարավորություն ունեն հավասարապես։ Քաղաքը հարմարավետ կլինի բոլոր երևանցիների, տարեցների, երեխաների, հատուկ կարիքներ ունեցող մարդկանց, ինչպես նաև քաղաքի հյուրերի և զբոսաշրջիկների համար։ Քաղաքապետարանի ծառայությունները բարելավելու նպատակով մենք հաշվի ենք առնում քաղաքացիների բողոքները, նկատառումները, ինչպես նաև խրախուսում ենք մասնակցայնության բարձրացումը, որով էլ մեր քաղաքը հնարավորինս կնմանվի մեր երևանցիներից պատկերացրած երազանքների քաղաքի։ Մեր հանձնառությունն է, որ մանկապարտեզ, դպրոց, համալսարան կամ աշխատանքի գնացող մարդու առօրյա հոգսերը հնարավորինս նվազեցնել, քաղաքը դարձնելով առավել հարմար և հասանելի։ Տվում է, թե սրանք մանր խնդիրներ են, սակայն քաղաքում չկա մանր խնդիր, որովհետև հատկապես մանրուքներն են խաթարում մեր առօրյան։ Հետևապես այս խնդիրների համապարփակ լուծումը կստեղծի միջավայր, որտեղ բոլորս կցանկանանք ապրել ու առանել։ Քաղաքը պետք է հոգ տանի իր բնակիչների համար, որովհետև Երևանը մարդիկ են, ովքեր ապրում են մեր քաղաքում և բախվում են այն բոլոր խնդիրներին, որոնց որ մենք բոլորս էլ բախվում ենք։ Համասայլակով կամ մանկասայլակով չհարմարեցված մայթերով շրջող մարդիկ են, աշխատանքից կամ դասից ուշացող, կանգառում այս կամ բարեփոխումից հետո, դեռևս կանգառում իրենց ավտոբուսին երկար սպասող և արդարացի դժգոհ երևանցիներ։ Քաղաքը անհարկի հոգսերով չպետք է ծանրաբեռնի իր քաղաքացուն։ Երևանցին իր ազատ ժամանակը պետք է անցկացնի քաղաքի անբաժան մասը դարձած մշակութային միջոցառումներին մասնակցելով, իսկ մենք կանենք ամեն ինչ, որ բարձրարժեք արվեստը գտնի Երևանցում։ Երևանում շրջող մարդը պետք է ներդաշնակ լինի իրեն շրջապատող միջավայրի հետ։ Երևանը պետք է լինի մարդկանց համար քաղաք, իսկ քաղաքն այդպիսին կարող է դառնալ, ինչպես արդեն նշեցի, մի պարզ սկզբունք պահպանելով, Հանրային Շահի գերակայությունը անհատական շահի նկատմամբ։ Կարող եմ փաստել, որ արդեն իսկ քայլեր են արվել առողջ ապրելակերպի խրախուսման, օդի ապահովվածության նվազեցման, առողջապահական հաստատությունների բարեփոխման, կանաչ գոտիների ավելացման, հանրային տրանսպորտի բարեփոխման և մի շարք այլ ուղղություններով։ Եվ մենք շարունակելու ենք առաջ տանել մեր որդեգրած քաղաքականությունը։
Բացի այդ հարմարավետ միջավայր ստեղծելու միտված հետևողական քայլերը չեն կարող չընդհատել նաև անվտանգ քաղաք ունենալու կարևորությունը։ Մենք շարունակաբար փոխարինելու ենք հին վերելակները, նորացնելու ենք տրանսպորտային համակարգը, բարեկարգելու ենք ապաստարանները, կառուցելու ենք բարձր սեյսմակայունություն ունեցող նոր բնակելի թաղամասեր, մանկապարտեզներ, հաշտակություններ, մշակութային կենտրոններ։ Սիրելի երևանցիներ, մենք անելու ենք ամենը, որպեսզի Երևանը դառնա մարդկանց համար քաղաք, հարմարավետ քաղաք։ Քաղաք, որտեղ Երևանցու ցանկություններն ու պահանջներն առաջնահերթ են։ Ուստի մեր հազարամյա քաղաքի անձնագիր հանդիսացող սեպագի արձանագրության դիմաց վստահեցնում եմ, որ ծառայել եւ ծառայելու եմ Երևանին եւ Երևանցուն, քանի որ Երևանը առաջին հերթին մարդիկ է։ Շնորհակալ եմ։